Բարև ձեզ, սա Շիրակի մարզի Գյումրու համար 8 միջնակարգ դպրոցն է։ Աշխատանքները կատարվել են ինչպես դպրոցում, այնպես էլ համայնքում։ Եկեք գնանք և տեսնենք մեր գեղեցիկ դպրոցը։ Ընկեր Հարոյան, ամեն ինչ լավ կեղնի, սաղ կհասցնենք, ամեն ինչ ճիշտ կեղնի, չմտածեք։ Բայ, նկարեիք կը։ Այս թղթապանակը, այս թղթերը մենք բոլորը նյութեր ենք հանել նախագծի ընթացքում։ Եկավ, եկավ, մեր ասմունքովն եկավ, ելով դիմանա։ Ասենք ինչ վատ օր, ես ու Ֆրունզը նույն ճաշակն ունենք։ Ինչ վատ օր, երկուսս էլ Սևակ կսիրենք։ Նկարը ո՞վ է երել։ Մեր Միլենան արել։ Բա չտեսարեներ, ես ով ֆլան ենք արել։ Էս ինչ սիրուն դրոշակներ է, ես էլ օգնեմ։ Իսկ այս գեղեցիկ կոլաժը պատրաստել է մեր Ալեքսանյան Մայրամը։ Հա, իմիջիայլոց, մենք էլ մեզի պարգևատրել ենք, լավ ենք երել։ Աշխարհացույց նախագծային աշխատանքի շրջանակներում նախ մենք շատ սիրեցինք այս նախագծային աշխատանքը, նաև որոշեցինք ստեղծել մի փոքր պաստառ, որի մեջ բոլորս մեր ներդրումն ունենք։ Նաև մենք շատ մեծ կապեր գտանք կինոյի հետ կապված, նախագծային ընթացքում նաև ուսումնասիրեցինք կինոյի հետ կապված շատ դրվագներ։ Ֆրունզիկը և Չարլի Չապլինի մեջ գտանք շատ ընդհանուր կետեր և Ֆրունզիկի երազած կերպարը իր մեջ կրում էր Չարլի Չապլինից շատ գծեր։ Նմանությունը այն էր, որ երկուսն էլ կատակերգու էին մասնագիտության մեջ, իսկ անձնական կյանքում դժբախտ։ Երկուսն էլ ունեն գրված նամակներ դստրերին։ Նախագծային ընթացքում նաև գործունեություն ենք ծավալել Գյումրու փողոցներում, թանգարաններում, Երազանք մանկապարտեզում և նաև մարզային գրադարանում։ Մենք գտնվում ենք Գյումրու Երազանք Մսուր մանկապարտեզում։ Հիմա կիմանանք երեխաները ճանաչում են Ֆրունզին, թե ոչ։ Սա էլ ավագ խումբը, որը մենք կմտնենք։ Երեխաներ, ո՞վ է սա։ Ո՞վ է սա։ Մեր Ֆրունզն է։ Դե քանի որ ճանաչեցիք, ես ձեզ կտամ նվերներ։ Ահա և մեր փոքրիկները, որոնք բոլորը ճանաչում են Ֆրունզին։ Հա, իմիջիայլոց, մեր թիմի SMM-ն ես եմ, սաղ ես եմ երել։ Շատ շնորհակալ ենք նման հրաշալի նախագծային աշխատանք առաջադրելու համար, այն զարգացրեց մեր գիտելիքային պաշարը և մենք մեծ սիրով կատարեցինք մեր ամբողջ աշխատանքը և աշխարհացույց հարթակը մենք հաստատ ապագայում կօգտագործենք։ Ստես։ Է, առանց դրանով մնացի, խանութը փակ է, պատերազմ է։ Հա, դե ապր այնքան մեծ բան չի, այ, էստա պայլեցոց հետ խաղանք։ Չէ, չեմ կարող, ոչինչ չունեմ։ Լսե, ես որ մեծացա, քեզ հետ հանդիպ կարվեմ, մի տխրի։ Ես որոշել եմ կինոներ նկարել, որ մեծացա, քեզ էլ կվերցնեմ որպես աշխատից, դե ասակ կեղնիս։ Լավ, համոզիր, բայց հիմա հա քու ամեն զարդ խոչեմ էլ է։ Ես կորոշեմ ինչ տեր և ինչ ձևի խաղամ։ Եղավ ախր։ Եղավ Բայց ախր։ Մանկական խաղը, մանկական մտքերը դարձան իրականություն, Ալբերտը գրեց, ես խաղացի։ Ապրեք շատ, երեխեք ջան, որ ինձ նորից ու նորից կյանք կու տաք ու մեր քաղաքի անունը բարձր կպահեք։ Հպարտ եմ ձեզանով ու ձեր կատարած աշխատանքով։ Զարգացրեք նորանոր ծրագրեր, խթան հանդիսացեք կրթության բարելավմանը, քանի որ կրթված հասարակությունն է, որ կերտում է արժանապատիվ ապագա։ Միշտ ձեր Մհեր Ֆրունզ Մկրտչյան։